Վանաձորց ամենահամար մեկ առաջիկ։ Վանաձորցին իր բարի դեմքով, ջերմ բարևով։ Վանաձորը բաբախում է, լորու սիրտը յուրաքանչյուր վանաձորցու համար զարկում ու զարկում է։ Այստեղ կյանքը շարունակվում է, կանաչ քաղաքում կյանքը ստանում է ավելի գունեղ երանգներ։ Սիրո քաղաքում սիրահարներ են բոլորը քաղաքի սիրահարներ։ Ըստ Նժդեհի սիրում է նա, ով հոգու առատություն ունի, իսկ վանաձորցու սիրո գավաթը լցված է թափվելու աստիճան։ Վանաձորցու սիրտը սնուցվում է բնությունից, հոգին համակաղակացու ջերմությունից, որքան բախտավոր են նրանք, ովքեր քաղաքի տերերն են, բարևի ու արևի, անձրևի, ծառի ու ծաղկի քաղաքի, արվեստի ու արհեստի բնորանի տերերը։ Իսկ տերը լինելու համար պետք է տերը լինել կենսակերպով, հոգով, զգացմունքներով, ի վերջո լավագույնն այն չէ, որ շոշափում ես ունեցածդ, լավագույնն այն է, որ սիրտդ ունեցածիդ համար բաբախում է ճիշտ և ճիշտ վանաձորի պես։ Վանաձորը չենք կարա չսիրիք, վանաձորում ապրողը վանաձորում բնակվողը չի կարա վանաձորը չսիրի, վանաձորի բնակիչներ շատ բարի ժողովուրդ, շատ։ Փողոցում քայլելիս հանգիստ ես զգում քեզ։ Ցանկացած վանաձորցու, եթե ցանկան փողոց խոսենք, կասի վանաձորը իմն է, վանաձորը ես եմ, բոլորին է։ Այլ հարցը մնում է, թե ով ինձ ձեր է այդ վանաձորի իմը հասկանում, այսինքն փողոցում աղբը շպրտելով, թե մեկի ձեռը բռնելով, որ աղբն շպրտի, չէ՞։ Ամեն մարդ միտնի յուրով է հասկան, բայց բոլոր վանաձորցիներին հարցնենք, իենք են վանաձորի տերը, ու շատ լավ որ համարում են իմը, սեփական, դա շատ դարբան։ Հայկ Հովսեփյանը ծնվել է Կիրովականում, ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո 83 թվականին ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Կիրովականի մասնաճյուղի մեխանիկական ֆակուլտետի երեկոյան բաժինը։ Միաժամանակ ուսմանը զուգահեռ աշխատել է Հայար ընկերության շին վերանորոգման գրասենյակում որպես օժանդակ մամուլ։ 1984-ից 86 թվականները ծառայել է խորհրդային բանակում, 86-ից 90 թվականները շարունակել է ուսումը, զուգահեռ աշխատել է Կիրովականի լուսատեխնիկական գործարանի փորձարարական տեղամասում որպես փականագործ, 1989-ից 92 թվականները աշխատել է ՈՒՍ 606-ում որպես վարպետ, 92-ից 96 թվականները աշխատել է Վանաձորի պտուղ բանջարեղենի մթերումների գրասենյակում որպես ավագ տնտեսագետ, 2001-2003 թվականներին աշխատել է Վանաձորի քիմ գործարանում որպես հավատարմագրային կառավարչի տեղակալ, 2002 թվականից սկսած 3 անգամ ընտրվել է Վանաձոր համայնքի ավականու անդամ, 2003 թվականից մինչև օրս աշխատում է էներգաչափ փակբաժնետիրական ընկերության լորու մարզային լաբորատորիայի պետ։ Հայկ Հովսեփյանը այժմ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ղեկավարում է հանրապետական կուսակցության նախընտրական շտաբը, նույն ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում է, այսպես կոչված Վանաձորի ներկայի ու ապագայի մեջտեղում, ներկա, որը լի է խնդիրներով, եւ ապագա, որի լավ կամ վատ լինելու որոշումը կայացնելու է բացառապես վանաձորցին, ով ճիշտ Հայկ Հովսեփյանի պես կանգնած է ընտրության առջև։ Մեկ բացառությամբ Հովսեփյանը իր ուղին արդեն ընտրել է, այն թիմում է, որն իսկապես պատրաստ է լիարժեք ծառայել քաղաքին, բացել նոր էջ, որն իր մեջ կկրի քաղաքի հարուստ պատմության ամենածաղկուն շրջանը։ Երբեմնի հզոր արդյունաբերական Վանաձոր անորոշներ կա ու ոչ հեռու ապագա, որը պետք է կառուցի վանաձորցին։ Պետք է գիտակցել, որ այսօրվա վանաձորցին այն երջանիկներից է, ով պատմության նոր էջում գրելու է առաջին տողը, որն էլ հենց զարգացման հիմքն ու ճանապարհն է լինելու։ Եթե որպես ավականու անդամ խոսեմ, դես ներկայիս ավականու անդամ չեմ, ես հոգով եմ ավականու անդամ։ Կարող է թողներ են մեր մեծերը, որ իրանք ծանր արդյունաբերությունում աշխատել են, իտեղ ասում են, կասեն, վայ, Հայկն ինչ ասեց, բակին գործարանը, բայց ինչ գործարանը, դանք շատ լավ բաներ են, բայց այս կողտրիկ բնության մեջ կարելի է ավելի, ասենք, հենց ձևի աշխատատեղեր ստեղծել, որոնք չվնասեն բնությանը, ավելի շատ տուրիզմը զարգանա, չի կարա
Շվեյցարիայի կամ Անգլիայի կամ Գերմանիայի տուրիստը գա մի քաղաք, որտեղ կա քիմիական արդյունաբերություն։ Վանաձորում այսօր գաղափարների ընտրություն է, գաղափարներ, որոնք չեն գալիս երկու վանաձորցու իրարից բաժանելու, գալիս են բոլորին մեկ բրունցք դարձնելու, հանունային Վանաձորի, որում երազում ենք ապրել։ Այս ամենը պետք է դիտարկել որպես տոն, պետք է լցվել լավատեսությամբ և սիրով։ Ի վերջո, հաղթելու է վանաձորցին, հաղթելու են բոլոր վանաձորցիները։ Բաղվահուրը ես կցանկանամ ամենաշատը վանաձորցիները մեկ մեկին սիրել, որովհետև փող հարաբերությունները ամենաթանկ է։ Ծառապտղաբեր չէ, եթե հողի մեջ արմատներ չունի, իսկական վանաձորցին ճիշտ վանաձորին նման է, ունի քաղաքին ձուլված պատմություն, անցած ճանապարհ և ուղի, որը պետք է անցնել վստահության ու հավատի մթնոլորտում, վստահություն և հավատ, որը երբեք հուսախաբ չի արել վանաձորցուն։ Նույն ենք, եղել ենք և կմնանք։ Նոր թիմով, մեծ թիմով ավելին կարող ենք ծառայել, հանուն մեր վանաձորց։ Վստահեցի։ Կանաչ քաղաք իմ վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։